Հրանտի էջը կլինի հետաքրքիր, որովհետև ես եմ անելու իր սթորիները, ոչ թե ինքը։ Կարծում եմ այսօր կարելի է գալ Մերին Հրանտի էջ, ոչ թե գնալ իր մեջ, որովհետև իր մեջով էլ ինքն է անելու սթորիներ, վստահ եմ ինչ ան հետաքրքիր բան է։ Մենք տեսնենք ինչ է կատարվում որտեղ։ Պակա, չնկատեցանք, որ նկարում էի։ Վստահ եմ, որ իմ նկարած սթորիները ավելի հետաքրքիր են, քան իրա։ Մենք հիմա կգնանք ու ես բեքսթեյջ կնկարեմ Հրանտին։ Վարդանի, ինչու արդյունք։ Բանը։